մեզ համար ամենակարևորը այս քուլում հանրային մտնելով փոխելն է, մարդկանց բացատրելն է եւ նրանց ներգրավելն է ընտրական գործընթացում, որ իշխանությունների օրակարգը չաշխատի։ Իրենք ամեն ինչ անում են, որպեսզի քնեցնեն այս ընտրությունների ընթացքը, ցույց տան, որ սովորական տեղական ընտրություններ են, բայց դա այդպես չէ, մեր գլխավոր խնդիրը մարդկանց ոտքի հանելն է, եւ մենք փողոց առ փողոց անցնելով հենց այդ ծրագիրն էլ իրականացնելու ենք։ Ոչ ենք անում քաղաքացիներին, ողջունում ենք ձեզ։ Նա ծափարություններով ողջունենք մեր քաղաքացիներին։ Մեզ փողոցից էլ ավտոմեքենաներից սիգնալներով միանում են։ Շատ կարևոր է, որ մտնոլորտ փոխվի երկրում եւ ընտրությունները ոչ թե քաղաքականացվի, այլ գերքաղաքականացվի։ Մեզ անհրաժեշտ է նաեւ, որպեսզի քաղաքացիների պահանջով եւ ճնշմամբ Նիկոլ Փաշինյանն իր գլուխը բնի ցանի եւ գա մասնակցի ընտրությունների այս քաոզարշավի ընթացքին եւ բացատրություններ տա։ Ես իրեն անձամբ մարտահրավեր եմ նետում, եթե ասելիք ունի, եթե իր համար խնդիր չկա որևէ մեկի հետ բանավիճելը, թող գա, ես կասեմ, թե որը ինչ ձևով պետք է ներկայացնել եւ որ ինքը բացարձակապես զրո է քաղաքականության մեջ, ոչ միայն իր ուտագիտությամբ, այլ նաեւ իր հակապետական քայլերով։ Եթե ռիսկ ունեն, թող իրենց առաջնորդով մասնակցեն այս ընտրություններին, այլ ոչ թե թաքնվեն տարբեր ֆեկնացումների եւ այլ մի տակ եւ կրկնեմ, ես քաղաքացիական ընթացքին չեմ հասցնում հետևել, բայց ինձ նյութեր են ուղարկում, որի արդյունքում ակնհայտ է դառնում, որ ֆեկնացումներից մեկը պետք է նարկոդիսպանսերից թուղթ բերի եւ ապացուցի, որ ինքը առողջ է եւ հոգեպես եւ այլ առումներով եւ կարող է մասնակցել եւ հավակնել որևէ պաշտոնի։ Արդեն մնացածը քաղաքացիների գործն է, մեր քաղաքացիները պետք է պահանջատեր լինեն եւ ստիպեն, որպեսզի ֆեկնացումները իրենց առողջության կամ անառողջության մասով թուղթ ներկայացնեն, տեղեկանք ներկայացնեն։ Եթե չներկայացնեն, մնացած հետևությունները արդեն քաղաքացիները պետք է անեն։ Իսկ ընդհանրապես մեր ծրագրում կա համապատասխան կետ, համաձայն որի մենք պետք է տրաֆիկինգի, այդ նարկոտրաֆիկինգի դեմ պայքարենք։ Թմրամոլությունը Հայաստանում սարսափելի չափերի է հասել, բացի այն պատճառով, որ իշխանությունը այդ բիզնեսի մեջ է ներգրաված, նաև տարածում են եւ քարոզում են թմրամոլություն։ Քաղաքապետարանը այդ առումով հսկայական աշխատանք կարող է իրականացնել թմրամոլության գովազդի դեմ պայքարում, թմրամոլությունը տարածելու դեմ պայքարում, բայց մենք հակառակն ենք տեսնում եւ այս առումով կարծում ենք, որ հսկայական ամելիքներ կան։